Շատ լավ, պարոն Ամիրյան, շնորհակալ եմ։ Պարոն Քյուրիմյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, այդ որ ասացիք բանի Բոլոնիայի գործընթացի մասին, ես այն ուսանողներից եմ եղել, որ ընկել եմ այդ մեր ժամանակ սկսվեց այդ գործընթացը մեծ հաշվով և ծավալվեց, և իսկապես դասախոսների մեծ մասն էլ տեղյակ չէր դա ինչի մասին է, անգամ մի փոքր ավելի բարձր տեղյակ չէին դա ինչի մասին է, և մեզ հետ մենք էլ իրենց հետ սովորում ենք դա ընթացս։ Վերջում պարզվեց, որ դա ուղղակի բալերի մասին է, այս մոտավորապես հաճախելու համար է սկան է, և այլ, խնդրեմ։ Շնորհակալություն այս թեմային անդրադառնալու և շատ հետաքրքիր քննարկումը ծավալելու համար։ Ես համաձայն եմ գործընկերներիս հետ, որ իհարկե անհրաժեշտ է ավելացնել ֆինանսավորումը, սակայն առանց որակական կառուցվածքային փոփոխություններ իրականացնելու ֆինանսավորում ավելացնելը կարող է ուղղակի հանգեցնել անարդյունավետ համակարգ ավելի շատ միջոց լցնելուն։ Ինքը ուղղակի ավելի շատ միջոց ավելի անարդյունավետ կծախսվի։ Իսկ այսօրվա մեր խնդիրները մենք չգիտենք, մենք գիտենք դրանց դրսևորումները, տեսնում ենք ամենօրյա մեր կյանքում, այդ կրթության որակի անկումը և դրանով պայմանավորված հանգամանքներ, սակայն թե ինչու է այս իրավիճակը ստեղծվել, մենք դա չունենք, որևէ փաստաթուղթ չունենք, որը համակարգային վերլուծության կենթարկի կրթությունում, բարձրագույն կրթությունում ստեղծված իրավիճակը որպես պետական փաստաթուղթ, առանձին գիտնականների, հետազոտությունների, կազմակերպությունների ուսումնասիրություններ ունենք, սակայն պետությունը արդյոք ընդունում է այդ փաստաթղթերի արժեքը, ընդունում է, որ այդտեղ բարձրացրած հարցերը իրական են, կարևոր են, թե ոչ, մենք դրա մասին չգիտենք, մենք գիտենք, որ մարդիկ, ովքեր այսօր կառավարում են ոլորտը, ինչ-որ պատկերացումներ ունեն ու իրենց պատկերացումներով ձևավորում ճկում են համակարգը։ Հիմա ես կուզեմ անդրադառնալ երկու հարցի, նախ ռազմավարության ընդհանրապես և ֆինանսական ցուցանիշներին, և մասնավորապես ֆինանսական տեսակետից խոսելը հեշտ է, որովհետև այնուամենայնիվ օբյեկտիվ չափանիշներով ես խոսում, կոնկրետ գումարը կա, չկա, ֆինանսավորվել, չի ֆինանսավորվել։ Հիմա հարցը նրանում է, որ երբ նայում ենք բյուջետային ցուցանիշներին, ես նախկինում 1-2 հրապարակում ունեցել եմ և առաջիկայում էլ հավանաբար կունենամ, կրթությունը այն ոլորտներից մեկն է, որը բյուջետային տարվա ընթացքում կառավարությունը մշտապես կրճատել է հատկացումները, այսինքն ինչ որ ազգային ժողովը բյուջեի մասին օրենքով նախատեսել է, տարվա ընթացքում կառավարությունը իր լիազորությունների շրջանակներում վերանայել է բյուջեն, վերաբաշխել է միջոցները, կրթությունից կրճատել, տարել է մեկ ուրիշ տեղ։ Հիմա եթե դեռևս 22 թվականի պետական բյուջեի կատարման վերաբերյալ հաշվետվությունը չի հրապարակվել, կհրապարակվի այս ամսվա վերջում, սակայն եթե կառավարության որոշումներ ուսումնասիրում ենք, օրինակ բարձրագույն և հետպուհական մասնագիտության կրթության ծրագրի, բարձրագույն մասնագիտական կրթության գծով ուսանողական նպաստների տրամադրման համար, ազգային ժողովը այս միջոցառման համար հատկացրել է 11 միլիարդ 846 միլիոն դրամ։ Կառավարության 7 որոշումներով այդ գումարը աստիճանաբար կրճատվել է, և եթե այդ տվյալները ճիշտ են, և ես հուսով եմ ոչինչ պատ չեմ թողել, ապա տարվա պլանը նվազեցվել է մինչև 10 միլիարդ դրամ, այսինքն 15.6%-ով պլանը կրճատվել է։ Սա ինչի մասին է խոսում։ Մի քանի պատճառ կարող է լինել, մի մասը կարող է օրինակ ենթադրենք ուսանողական նպաստացող ուսանողները հավանաբար առաջադիմություն ընկել է ու պետական նպաստից զրկվել են, վճարով են անցել։ Մյուսը կարող է լինել ուղղակի ուսանող չկա այդ համապատասխան քանակով, կամ կարող է կրթությունը տրամադրել են, բայց պետությունը չի վճարել բուհին, պարտք է մնացել։ Այս վերջին տարբերակը ես քիչ հավանական եմ կազմում, բայց փաստը մնում է փաստ, որ կառավարությունը ամեն տարի կրճատում է տարբեր միջոցառումների, կրթության ոլորտում տարբեր միջոցառումների համար նախատեսված հատկացումները։
Օրինակ, ենթադրենք նույն ծրագրի մեկ այլ միջոցառում բարձրագույն ուսումնական հաստատությունների և Զեյթուն ուսանողական ավան հիմնադրամի շենքային պայմանների բարելավման համար նախատեսել են 473 միլիոն դրամ, վերջում մնացել է 102 միլիոն դրամ, այսինքն 78%-ով ֆինանսավորումը նվազեցրել է կառավարությունը։ Սա խոսում է կառավարության առաջնահերթությունների մասին։ Իհարկե դու կարող ես հայտարարություններ անել, որ կրթությունը քո համար գերակա ոլորտ է, մեգա նպատակներ սահմանել եւ այլն եւ այլն, բայց փաստացի, որ ոլորտին ես դու հատկացնում ֆինանսները, որ ճյուղին, որ բնակավարին, որ ծրագրին, որ միջոցառմանը, դա արդեն ցույց է տալիս, թե ինչն է քո համար կարևոր, ինչն է քո համար առաջնահերթ։ Եվ տեսնում ենք, որ համենայն դեպս բյուջետային փաստաթղթերում արտացոլված թվերով դրանք երկրորդական են, կրթության հետ կապված ծրագրերը, միջոցառումները երկրորդական են, եւ այն, որ այդտեղ չեն կատարվում այն կառուցվածքային փոփոխությունները, որոնք անհրաժեշտ են, դա եւս վկայում է, որ կառավարությունը լուրջ չի վերաբերում, լուրջ չի մոտենում այս ոլորտում ստեղծված իրավիճակին եւ չի գիտակցում փոփոխությունների կատարման անհրաժեշտությունը։ Եթե ուզեք ռազմավարական հարցերին հիմա անդրադառնամ, կուզեք հետագայում հնարավոր չէ։ Այո, հիմա կանդրադառնանք դրան եւ նաեւ ֆինանսավորման տեսանկյունից։